Այս միջոցառումը վերաբերվում է ավելի շատ էներգարդյունավետության եւ էներգախնայողության ոլորտին, թե ինչ քայլեր կարող են ձեռնարկել, որպեսզի այն ներուժը, որ մենք ունենք, լիարժեք իրացնենք։ Հիմնական ներուժը էներգարդյունավետության, որը մենք դեռևս ճիշտ մեխանիզմները չունենք, եւ սա ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարհում է իրականում խնդիր, դա բազմաբնակարան շենքերում էներգարդյունավետության միջոցառումների իրականացումն է, խնդիրը բազմաբնակարան շենքերի հետ բանում է նրանով, որ այնտեղ շահառուների քանակը անհամեմատ շատ է, ամեն շենքում կան բնակարաններ, որոնք դատարկ են, կան բնակիչներ, որոնք չեն ուզում ոչ մի բանի համար վճարեն, կան բնակիչներ, որոնք ուզում են, բայց այդքան հնարավորություն չունեն, կան բնակիչներ, որոնք ուզում են եւ հնարավորություն ունեն, եւ կան համատիրություններ, որոնց կարողությունները շատ են տարբերվում, ունենք շատ օրինակելի համատիրություններ, ունենք համատիրություններ, որոնց կառավարման մշակույթը դեռևս բավարար մակարդակի չէ, որպեսզի նման միջոցառումներ իրականացվի, եւ հետեւաբար, երբ որ դու ունես մի իրավիճակ, երբ որ այսքան շատ շահառու ունես, շատ դժվար է մեկ ընդհանուր ֆինանսական եւ կոմերցիոն սկզբունքներով աշխատող բիզնես մոդել գտնել, որ մասսայական էներգախնայության միջոցառումներ իրականացնել, եւ այս քննարկումը նման լայն շրջանակների փորձագետների հետ եւ միաժամանակ Եվրամիության շատ բարձր ներկայացության պատվիրակների հետ շատ կարեւոր կլինի, որպեսզի հասկանան, թե ինչ ծրագրեր, ինչ աջակցություն պետք է իրականացնեն, որպեսզի այս կարեւորագույն բնակ ֆոնդի էներգառուսնավետության հարցը ավելի կոնկրետ նպատակային ծրագրերով լուծեն։ Պարոն Հարությունյան, որքան խնայողության մասին է խոսքը, ինչ խնայողության, էլի ինչ չափի։ Տեսեք, արդեն հաշվարկներ։ Միջին բազմաբնակարան շենքի համար, եթե մենք արտաքին ջերմամեկուսացում անենք, փոխենք ընդհանուր տարածքների դռները, պատուհանները, մենք հստակ պիլոտային ծրագրեր ունենք արած, որ մինչև 60% հնարավոր է խնայել բնակիչների ջերմության եւ հովացման ծախսերը։ Եվ բայց դա, որպեսզի նման բարձր ցուցանիշի հասնենք, պետք է շենքը արտաքին ջերմամեկուսացում անենք, այլ ոչ թե ամեն բնակարան ներքին արվի, որովհետեւ դրա էֆեկտը շատ ավելի մեծ է։ Հետևաբար, որպեսզի նման բան անել, պետք է բոլոր մասնակիցների համաձայնությունը։ Մենք տարբեր ծրագրերով պիլոտներ արել ենք։ Մենք արել ենք ընդհանուր շենքի ջերմամեկուսացում, մենք արել ենք միայն արտաքին այդ ընդհանուր տարածքների պատուհանների դռների փոխարեն, եւ ունենք շատ հստակ պատկերացում, որը ինչքան տնտեսական շահավետություն ունի։ Դեպի հիմա պետք է շատ ավելի մեծ ծրագրեր անել, որպեսզի տեստավորենք այդ պիլոտային այդ գաղափարներ ավելի լայն շրջանակների վրա, եւ հասկանանք այն ճիշտ մոդելները, որտեղ մեկ մոտեցումը բոլորի համար բավարար չի լինի։ Այստեղ պետք են տարբեր բիզնես մոդելներ, տարբեր ֆինանսական մոդելներ, որպեսզի այս միջոցառումներ անենք, բայց Հայաստանում կա մոտ 20,000 բազմաբնակարան շենք եւ մոտ 450,000 առանձնատն, առանձնատուն, եւ խնայողության պոտենցիալը այստեղ շատ իրականում, եւ այս ոլորտում ոչ միայն կարեւոր է այս գործողությունները էներգարդյունավետության տեսանկյունից, բայց ավելի կարեւոր է միգուցե այդ շինությունների կյանքը երկարացնելու հարմարավետության մակարդակի բարձրացումը բնակիչների համար, եւ այլն, եւ այլն։ Այսինքն այս ծրագրերը ունեն եւ սոցիալական, եւ էներգետիկ, եւ տնտեսական շատ մեծ էֆեկտ։